Բարի գալուստ իմ նոր վլոգ, իմ սիրուններ, ես հենց հիմա պատրաստվում եմ մերոնց տուն, այսօր մամայիս ծննդյան օրն է և պետք է մի քիչ շուտ գնամ, որ նոնային օգնեմ, սեղան պատրաստենք և լավ ժամանակ անցկացնենք։ Այսօր մամայիս պատվին հիասքանչ եղանակ է, արևոտ, սիրուն, Անուշ, ճանապարհին անպայման պետք է գնեմ ծաղիկներ, գնամ տեսնեմ ինչ կարելի է գնել, ես չեմ սիրում անընդհատ նույն ծաղիկները գնել, գիտեմ որ մամաս բարդեր է սիրում, շատ է սիրում բարդովի բարդեր, բայց ամեն տարի տարբեր բարդեր եմ նվիրում ու շատ է հավանում։ Մի քիչ թող փոփոխություն լինի, էլի տարբեր լինի։ Ձեզ հաճելի դիտում եւ ժամանց, մեզ եւս։ Մա։ Հա, տարտատիկին դուր, տար։ Ոյես ջեմի։ Աշի քեզ ծաղի կաբերի, փաչի տատիկին։ Ծաղի կաբերի։ Ոխ։ Սյո, այսօր չի դնելու։ Աշկերե։ Հələ մեր ավելները, բան, տեղափոխության մեջ ենք, ժողովուրդ ջան։ Վաղվանից մեր նոր տան բնակարանի բանալիները վերցնում ենք։ Արուշիկը գնա վերադոր մաշակալի մեջ, հա քնի, հա։ Քո կարմիր ինչ ես ասում, ոնց ասում, կարմիր ինչի մեջ։ Իմ կարմիր ավտոյի մեջ եմ քնելու։ Դուրս եկելա ծաղիկները, առել կանգնելու։ Դեդի ծաղկամանը, դնենք ծաղկամանը։ Ես ձուկը պատրաստա արդեն։ Ահա, սալատ ծածկեն ծանոթանով։ Ես անցել եմ իմ աղցանի գործին արդեն, համարյա կեսը պատրաստել եմ, կարևորը այս բերգի սալաթը արդեն պատրաստա վարունգով, սոուսը ծերիակի սոուս, սոյովոյ սոուս և մի փոքր ձիթապտղի յուղ, օգտագործելու եմ ավոկադո և մաման նախորոք այսպիսի ձուկ է եփել, հիմա այս ձուկը պետք է հզզել, իրահանանել։ Անուշիկի ձայնը հասել է մինչև Հայաստան։ Սա էլ իմ աղցանի ամբողջական տեսքը։ Մաջան, ծնունդը շնորհավոր, առողջ լինես և մեր գողից անպակաս։ Իմ սիրուններ, մեզ մոտ օր է, օր ասելով ժամը 4-ն է, արդեն դրսում մտնում է, մոտավոր մի 40 րոպեից պետք է տանից դուրս գամ, հանդիպման եմ։ Երկու ամիս է այս հանդիպմանը սպասում ենք եւ ես եւ ինձ հետ հանդիպող աղջիկը։ Իմ շատ մտերիմ ծանոթներից մեկը եկել է, երկու տարի այստեղ չէր, Ավստրալիայից երկու ամսով, ոնց եկել էր նոր, ցենց կովիդից հետ էին վերադառնում, դրանից հետո ինքը իր գործերով էր եսիմ, մի 15 օր եւ 20 օր չանցած մի հատ կոկորթային էլի վիրուս վերցրեցին, մի խայտառակ վիրուս էր, բոլորիս մոտ նույն ձև, բայց լավ է, փառք Աստծո, լավացանք։ Իհարկե շատ երկար տևեց, չէի կարողանում ոչ մի ձև հարմարացնել, հանդիպել, այսօր վերջապես հանդիպենք, որովհետև 10 օրից մեկն էր, վա ինչ խամոթ է, այդպես էլ չհասցրեցինք նորմալ իրար տեսնել, առանքում էլ տոներն էին, էլի չհասցրեցինք, դե բնական է ինքը իր բարեկամներով, ես էլ իմ այս ամբողջ թողուբոխով, հիմա մի քանի բան եմ մնացել անելու, թարթիչներս պետք է տուշ սկսեմ ու շուրթերս, ճիշտն էլ ասեմ, մի բան, չգիտեմ ինչի, ես էս վերջին տարիներին շատ եմ փոխվել, ահա որ եթե այն ժամանակ շատ էի սիրում հանդիպումներ, շփումներ, բան, իմ զբաղվածության պատճառով ես անընդհատ ոնց որ այդ ամեն ինչը մղեմ հետին պլան և կարծես թե աշխատանքից ու տնից բացի, տնով զբաղվելուց բացի ինձ համար ոնց որ մնացածը երկրորդական լինեն, բայց ես հասկանում եմ, որ դա շատ սխալ է և ես ինքս մեկ-մեկ հասկանում եմ, որ ինձ էլ աշխում պետք, փոփոխություն է պետք, այլապես սենց չի լինի, անընդհատ նույնի մեջ, ինձ թվում է ես մի օր ուղղակի տենց հոգնածությունից ուղղակի կվերջանամ, ուրեմն մինչև մի հատ հանդիպման եմ պատրաստվում գնամ, այդ օրեր ա դերում ինձ տրամադրելը, շատ դժվարությամբ, շատ, ոչ թե ալարում եմ, այլ չգիտեմ, անհավես եմ մի տեսակ դառել, այս օնլայն կյանքը ինձ ընդհանրապես կտրել է իրականությունից, ինչը շատ վատ է, կարծես թե մտածում ես պետք է և օնլայնը, այսինքն և աշխատանքը և
մնացած ունացած գործերը կարողանան համատեղել իրար հետ։ Ինձ թվում է հնարավոր է համատեղել, մի քիչ դա լարվածություն է ուղղակի առաջացնում, մեկ էլ ուղղակի հոգեբանորեն պետք է ինքդ քեզ պատրաստես դրան, ոչ թե գնաս ինչ-որ մի բան անելու, օրինակ հանդիպման, օրինակ ծնողի տուն եմ գնում, ու ես իմ ամբողջ իմ ուղեղը, իմ գործն է, իմ տունն է, ու տենց ոնց կլինի, ես չգիտեմ, ուղղակի անջատվել է պետք։ Բացում եք էլի, մի քանի օր էլ չեմ գալիս, մեկ էլ մի հատ վիդեո եմ դնում, բոլորը գրում են. Անիջան է սուր ես կորել, բայց ոնց կորեմ, դե ասեք, հնարավոր է հետ։ Մորացել էի, նաև մազերիս ծայրերն էլ պետք է ուղեղացնեմ, մի փոքր, չեմ սիրում շատ ուղիղ, այնքան որ թեթևակի, որտեղ արդեն կտրելու ժամանակն է, ու այդքան էլ ծայրերը դուրս չի գալիս, մի թեթև ուղղակի ոնց որ հարթեցնեմ, հա, Vista-ից 765 համար սիրարվել եմ այս համարին, երևի հիշում եք, չէ, որ ընդհանրապես այս համարը ես չեմ օգտագործել, որտեղ ես սիրում էի մատիտը ավելի բաց լինի գույնով, հիմա սիրում եմ մի տեսակ ավելի այսպես շականակագույնին դեպի գնացող ու թեթև ավելի կոնտուրի գույն, այսինքն շուրթերին կոնտուրինգ ենք անում։ Շրթներկա այսօր ուզում եմ օգտագործեմ իմ շատ սիրելի, արդեն տարիներ շարունակ լյուքս վիզաժի Glam Look 301 համարը, որ տեսնենք ինչ հայտարարակ վիճակում է, որովհետև ոչինչ այս համարից չկա, գոյություն չունի, հայտարարություն, 2 ատոմն են, երկուսն են այսինքն հայտարարակ, կոտրտված վիճակում է, բայց թե ոչինչ, կարևոր է կարողանանք շուրթերի վրա դնել։ Ցորթե նորմալ է, ուրեմն 3 նոր վլոգ էի տեղադրել 2022-ի առաջին վլոգը, ամանորյա ինչպես եմ պատրաստվում, հետո դիմավորում ենք եւ այլն, եթե չեք դիտել, կարող եք դիտել։ Ուզում եմ բոլորից հետ եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել ձեր բազմաթիվ բարեմաղթանքների, շնորհավորանքների համար, ես ձեզ շատ սիրում եմ, ազնիվ խոսք, սա ուղղակի բառեր չեն, ուղղակի խոսքեր չեն, ես համարում եմ, որ ձեզ բոլորիդ ճանաչում եմ և դուք իմ, այսպես ասած, վիրտուալ ընտանիքն եք, իմ վիրտուալ հարազատներն եք։ Եվ շնորհակալություն եմ հայտնում միլիոն անգամ մեծ մարդկային շնորհակալություն։ Թող այդ ձեր բոլոր ցանկությունները փոխադարձ ձեզ և ձեր ընտանիքներին վերադառնան և Աստված բոլորի տորնի։ Մազերս ուղղացնեմ և խոսեմ մի քիչ իմ խնդիրների մասին, նաև իմ պլանների մասին, ասել եմ, որ ես չեմ երազում, երազանքներ չունեմ, միանգամից պլաններ և իրագործել այդ պլանները, գիտեմ, դա անտեղի է, ուղղակի նստել մտածել, սա եմ ուզում, նա եմ ուզում, նա եմ ուզում, բայց հասկանալով, որ դու կարող ես այդ ամեն ինչ իրագործել, ու ուղղակի նստած ուզում ես, այդ հաշիվ չի, այդ հեջ լավ չի։ Այնպես որ եթե դու այսօրվանից ինչ-որ բան ես ուզում, աշխատի իրագործել քո ցանկությունները, ոչ թե երազանքները, ուղղակի մտածի, որ դու դա կարող ես ստեղծել։ Ուրեմն, այս իմ սենյակի խնդիրը այդքան ուրախացա, սիրում, սարքեցինք, նորոգեցինք, թեթևակի, հա, դա գիտեք, դա ես իմ շնորհքում չեն կարել, ընդհանրապես պատերի գույնն ենք փոխել, տեղափոխություն ենք արել և դարձրել ենք սա աշխատանքային սենյակ։ Պատերի գույնը ինձ այսպես դուր է գալիս, բայց իմ աշխատանքին չի համապատասխանում։ YouTube-ի համար վիդեոներ եմ նկարում, այսպես մի քանի անգամ, և իմ դուրը չի գալիս, անգամ վիդեո եղավ, որ ես 40 րոպե նստեցի, նկարվեցի, դուրս չեկավ, կեսից թողեցի, անջատեցի, ջնջեցի և այդ թեման փակեցի, որովհետև այս գույնը դեղնացնում է կադրը։ Փոխանակ հակառակը լիներ, իմ մտածելով, քանի որ պատերը ավելի սառը երանգի են, պետք է ավելի պայծառ, ավելի լուսավոր լիներ, դուրս եկավ հակառակը։ Ասենք այն մյուս իմ սենյակների պատերը, տեսեք, ինչքան գերշգույն է դեղին, չնայած մարդ կա, որ ասում է շատ սիրում գույնը, ինձ դուր է գալիս, Հակոբին էլ դուր գալիս, ինձ դուր չի գալիս, ավելի լուսավոր, ավելի պայծառ էր դուրս գալիս իմ վիդեոների կադրերը, քան այս սենյակում, մութ, դեղին,
անհասկանալի մի բան, թե նկարները, թե նաև վիդեոները, նկարներ կան, որ նորմալ են դուրս գալիս, այն դեպքում, եթե դիմադարում ավելի վառ արված և հագուստ սավար, բայց ես հո անընդհատ չեմ կարող վառ հագուստով լինել, օրինակ նախորդ անգամ շատ գեղեցիկ բեժ պիջակով է և նստել է ամբողջ իմ կադրը այդ պիջակի նույնը, դարձել էր դեղին ամբողջությամբ, ու այն որ մտածում ես, ոնց որ իրուր լիներ այսքան չարչարանքը, հիմա երեք մտածել ենք մի քիչ օրերը տափանամ, փորձենք մի հատ էլ պատերը ներկենք ուրիշ գույն, ավելի տաք դեպի բեժ գնացող, ոչ թե մոխրագույն, իմ կարծիքով պետքա որ ստացվի, այս է բլոգերի կյանքը, անընդհատ կադրի հետ, որակի հետ, կռիվ տվող, ոնց ինձ հիշում եմ, անընդհատ կռիվ եմ տալիս որակի հետ, անորակ բաներ չեմ սիրում, ոչ անել, ոչ էլ նայել, ընդունել, մտածում եմ առաջիկա վիդեոներս, եթե ասենք այդ ընթացքում նկարելուց բռնացնեմ նորմալ կադր, որ կստացվի ավելի վառ, բայց կնկարեմ այստեղ, եթե ոչ ապա կլինի դա արդեն տան մնացած հատվածներում, հիմա առանց լույսի եմ, սովորական սենյակի լույսնային, լույսերը վառված չեն, դե քանի որ վլոգային այսպես ֆորմատա, այդքան կարևոր չի, որ լինի, չգիտեմ ինչ օրվան, որտեվ դիմարդարում չեմ անում այստեղ, որ որակ լինի, որ տեսնեք ամեն մի նյուանսը շտրիխը, չնայած որ ամեն նյուանսը շտրիխը ցանկացած որակել կամերայի չի փոխանցի այնպես ինչպես ռեալում դա կա, դրա համար ես միշտ ասում եմ Երանի այն դիմարդարները, որոնք որ ես անում եմ ու ինձ տեսնում եմ հայելու մեջ, այդպես կարողանայի փոխանցել կամերով, դա անհնար է, չգիտեմ, դեռ չեմ հանդիպել ես ինքս այդպիսի որակի և չեմ հանդիպել այդպիսի մի մասնագետի բլոգերը, որ նկարում ու ինքը ասի, հա, իմ կամերան փոխանցում անենց, ոնց որ իրականում կա, իրականում ես տեսնում եմ ինձ հայելու մեջ, ինչ իմ սիրելի երևի թե ես արդեն կշարունակեմ առանց ձեզ, մի քանի բան պետք է այստեղ էլի ուղղացնեմ և դուրս գամ, եթե ընթացքում ինչ-որ բան լինի, անպայման ձեզ հետ կկիսվեմ, մենք արդեն տեղում ենք, այս են սիրում ատմոսֆերը, շատ սիրում հավեսին, որոշել ենք գինի խմենք մեր ծանոթության կենացը, հատո online. Մենք շատ լավ ժամանակ անցկացրեցինք, հետո դուրս եկանք մաքուրոթից, զբոսնեցինք, հետո որոշեցինք ուրիշ ռեստորան նստել, թեյ խմել և ինչ-որ մի համեղ բան համտեսել հենց գետի ափին, շատ գեղեցիկ տեսարան էր։ Շամը ին եկել եմ մերոնց տուն, որտեղ որ իրանք ապրում են, հիմա պետք այստեղից գնանք մերոնց նոր բնակարան մաքրելու, որ մի քանի օրից պետք է տեղափոխվեն, տուն են գնել, բա շուտ էի ասել, չէ, նա չհասցրեցինք շուտ տեղափոխվել, քոփիս ունա, տաշ, տաշ, այ պոչի, ոյ, ոյ պոչի, այ պոչի, գնացինք, տաշին, նայք իրա պիսոյին, տաշին, ասմա պարի, պարում եմ, Բադու, դե պարի, ուվ, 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 մենք էլ նոր տունն ենք արդեն, ու հեսա պտի պրտենք, աշիկ, ուր ես դու, իյյյ, դու քո ատոյի մոտ եկել ես խաղում ես, դու քնելու ես էտ ատոյի մեջ, պտի լավ պրտենք հեսա, այսենց շատ լավ տունա, բայց լավ տեղտեղին մաքրելու կարիք ունի, իմ ամենասիրելի մասը խոհանոց, հիմա պետք է աստեղից սկսենք մեր մաքրությունը, այստեղ թույն մաքրությունը, այսա տեսեք սրա ախից ոնց ենք գալի, գույնը մի հատ ֆիքսիրվեցի արեք, ուժես մամա ջան, գնացին գործի, մաքրել ենք, պլպլացրել ենք յուղերից, մորացա ավելի մոտիկից ցույց տայի, խայտրակ վիճակ էր, լստեն, յուղը ոնց ա չիգում, սենց բան չէր դեսել, մեկ
ուղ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  Կլինինգովի կամպանիա եմ բացում, կգակ, այսինքն կզանգեք, որ ես գամ, ասմում կգակ, որ կգակ, բայց նենց լավնա որակով, բայց ումս կարել ասենց ապրել ուխր, ոտ կարել եմ, ասմում զրոյց, նայք, սանում չիրումա, ասմում չ, նայք պրպուրները ոնց ամե անգամիս դարում, կարիշնիվի, խեղտվա, մասկա եմ դրե, բարս չի պրգում, սյո, կսում եմ եսա, թող եմ մի տասը ռոպե, ու լվանամ, իվ, անցել ենք արդեն սեղան աթորներին, նայք ինչ պամոշնի ծանում, դե ծույս տուր, անշի, չի թողում գործանենք, հազիվա համոզվել, որ գոնե ինչ շորով մտնի ջրի մեջ, այդ համ գործ ես անում, համ էլ բան ես նայում, հա, քանի ատ աթորը սլվացրի արդեն, ես մի հատը, մի ժամ պրտում ա մի աթորը, արի լույս, սուրջի ժամ է, արդեն լուգանք եմ մարել, պետքա անսնեմ գործերիս, էրեք մամայինց տանից հասցրեցի գնալ Սաշայի մոտ, եվ ուներ ես սարքելու, այսպիսի կույն որոշեցի ունենամ տերակոտ, շատ սիրում, ծմերային աշտանային գույնը, մի անգամ էլ ամունացել այս գույնը, ես ինքս էի արել, ու տենց անդատ մտքիս կար, որ ես գույնը տանեի ու անեի, երեք լավա հիշում էի, դե եմ սիրուններ, սուրջս խմեցի, վայելեցի, տները հավաքեցի, մանցնեմ գործի և ձեզ խոսքեի տվել, որ 2022-ը ոչ պակաս է լինելու իր նորություններով, սա իմ անվանական դիմակներն են, մի քանի վլոգ առաջ ես ձեզ ցույց էի տվել իմ նոր դիմակը, որը պետք է դուրս գար արդեն 22 թվականին վաճառքի, Սեասպա, կհիշեք չէ, գույնից այսպիսի դիմակ էր, որը ես շատ-շատ էի հավանել և որոշեցինք արտադրել, սա Մերյալ ծովի ցեխի նստվածքով դիմակ է, որը նախատեսված է նորմալ և յուղոտ պրոբլեմատիկ մաշկի համար, նա ունի ձգելու, եթե դուրս տված է չորացնելու, ծակոտիները նեղացնելու, ագնե և պիգմենտային հետքերը բացացնելու, այսինքն դրա շնորհիվ էլ ամբողջ դեմքի մաշկի գույնը հավասարվում է։ Ես նաև օգտագործում եմ իմ պարանոցի, դեկոլտեի, նաև ուսերիս եմ կսում, ոտքերիս, ձերքերիս, մի խոսքով, որպեսի ամբողջ մաշկիս գույնը հավասարվի, ինչպես իմ առաջին այս համով հոտով դիմակը, պարաֆինով և բրենձի էքստրակտով, այստեղ ևս բաղադրության առաջին տեղում գտնվում է պարաֆինը, որի շնորհիվ էլ մաշկը միշտ սնուցված, խոնավեցված և փափուկ է։ Այսինքն ճիշտ է, ունի ձգող հատկություն այդ ընթացքում, բայց երբ որ լվացում եք, ձեր մաշկը շատ փափուկ է։ Երբ որ 21 թվականին տեղադրել է իմ ստորի և խոսել է, որ շուտով լինելու են նորություն, շատ աղջիկներ ինձ գրեցին, որ եթե ունեմ յուղոտ մաշկ և արդեն իսկ ձերք եմ բերել ձեր առաջին այդ փափուկ դիմակը, ինչպես կիրառեմ երկրորդ դիմակը ևս։ Դուք կարող եք իրենց օգտագործել և առանձին-առանձին և կարող եք օգտագործել միասին, այսինքն ստեղծեք ձեզ համար այդ օրը սպա պրոցեդուրայի օր, այսինքն մոտավոր 40 րոպե ձեզ պետք, իհարկե կարող եք սկսել և անցնել ձեր տնային գործերին, սկզբում դնում եք սա, մոտավոր 20 րոպե հետո գորջրով լվացվում եք և սա, այսինքն Սեասպան ցեխի նստվածքով դիմակը, այնուհետև դնում եք արդեն բրենձի էքստրակտով դիմակը, որպեսի էլ ավելի սնուցվի, խոնավեցվի և փափկի մաշկը։ Ես շատ ուրախ եմ, որ կարողանում եմ ստեղծել նման որակով պրոդուկտներ և կարողանում եմ ձեզ գոհացնել, որովհետև իմ առաջին դիմակի օձիվները ուղակի ֆանտաստիկ են, նա հասցրեց 21 թվականում շատ կանանց և աղջիկների հիացնել, ինչի համար ես ուղակի երջանիկ եմ։
Այսօր լիքը գործեր ունենք, պետք է հասցնեմ գնամ լիքը փաթեթներ ստանալու, նաև փաթեթներ ուղարկելու, դիմակներից արդեն պատվերներ կան, առանց բացում ու անելու, պատկերացրեք, նախորդ 21 թվականի վերջին պատվիրել ենք, քանի որ տոներ էր, ես չհասցրեցի ուղարկել, խոստացա, որ անպայման կուղարկեմ արդեն 22 թվականը։ Հա, նաև մենք որոշել ենք այսօր գնալ կինո, քիչ ուշ կասեմ, միատ հրաշք կինոյա, չեք էլ պատկերացնի, թե ինչի մասին եմ ձեզ ասելու։ Հագնվել եմ, արդեն տանից պետք է դուրս գամ ու հիշեցի, որ ձեզ չեմ ասել, թե ինչ ֆիլմ եմ գնում դիտելու։ Մեր բակը այսօր ցավոք առաջին ու վերջին օրն է, մեկ անգամ եմ ցույց տալու, չնայած որ իրենց աֆիշայում գրված էր, որ պետք է երկու կինոթատրերում լինի կինոթատրոն, եւ դուրս եկա, որ մեկում է եւ մենակ այսօր զանգեցինք, ճշտեցինք, ոչ մի օր էլ չկա, այն որ զբաղված լինենք, չլինենք, պետք է գնանք 4:30 ցուցադրելու են, իհարկե կուզենք ավելի ուշ ժամ լիներ, բայց այս ժամն է մենակ, հիմա պետք է արագ գնանք փոստ, հետո էլի ճանապարհի մի քանի գործ ունենք անելու, ու արագ հասցնենք, գնանք դիտենք, այնտեղից էլ պետք է գնամ մամայից, որ օգնեմ մաքրության հարցում, որտեղ այսօր այնքան գործեր ունեի, որ չհասցրեցի ավելի շուտ գնալ։ Նաև ասեմ, որ ձեզ էս կուրտկան ցույց էի տվել, չէ՞, որ Բիֆրի խանութից էի պատվիրել, Վալբերիսից, հիշում եք, չէ՞, պատվիրել էի, ամբողջությամբ ձեզ ցույց տվեցի ու XL ռազմերն էի վերցրել, բայց մերեցի տուն փորձեցի ու հասկացա, որ իմ հակում մեծ է։ Տարա հետ վերադարձրեցի եւ պատվիրեցի L ռազմերը ու շատ-շատ ավելի լավանեցնում։ XL-ը մի տեսակ շոթ sense լայնացնում էր ու ազատ էր, իսկ ես այդքան հաստ շուրեշ չեմ հագնում կուրտկայի տակից, դրա համար ինձ L-ը ավելի կոմպակտ ու գեղեցիկ է նայվում։ Այդ էլ նրա համար, որ եթե կպատվիրեք, իմացեք, որ բավականին oversize են իրենք։ Դե ինչ, մենք տեղում ենք արդեն, տոմսերը գնել ենք, ասեմ, որ բավականին մարդ է լինելու, ինչը ինձ զարմացեց եւ շատ ուրախ եմ, որ հայերը եկել են դիտելու մեր բակը, էմոցիաներս չեմ կարողանում ուղակի զսպել։ Չեք պատկերացնի, թե ինչ ուրախ եմ, հեսա ուրախությունից համ լացելու եմ, համել ծիծաղամ լիքը։ Մենք պատրաստ ենք, Հակոբը իմ բոյին պոպկորնա վերցրել, գնացինք։ Սկսվավ, շարմը ներկայացնում է։ Բարև ձեզ, 100 տարի է չէինք տեսնվել, ավելի ճիշտ 25, իհարկե շատ բան է փոխվել մեր լեգենդար բակում։ Նի հաո։ Այ հազար մի հավ, ախր չեմ։ Այո, մեր բակում շատ բան է փոխվել, բայց հենասյուները մնացել են անփոփոխ։ Մեկ էլ հրանդի պլաշը։ Այ դրա մեջի ժուչոքն է, զալյատկովա, ու երկու օրվա զապիս մեջը պահում է։ Էկոն, էկոն, էկոն։ Նի հա, նի հա, նի հա, նի հա։ Ինչապես, խելքը գլխին մարդավարի հերո խոսք առնեք քեզ։ Եպետելիտ։ Համլիցերից։ Եվոր հետևը սևաս դեմ ասպիտակը։ Հետևը սև դեմ ասպիտակը։ Եվոր վանայի միասրացած։ Վանայի միասրացած ավում չէ միասրացած։ Միչը լիկը խողել։ Որ լիկը խողել հերան։ Աշոտ, հիլգրի բերդսը։ Ամեն ինչ իջոր։ Այս գորտուպները խպում։ Ձեր բանում ես ամեն ինչ գորտուպները։ Բոլորին ցավը տան։ Ոզի համոզի։ Դե, դասը հարդ։ Դե, ինչպես ասում են Իլոն Մասկը, զբաղասելով Forbes-ի առաջին տողը, աստված շատ չհամարի։ Աջա։ Դես բահում եք մաքսիմալ թուլացած։ Դու iPhone-ը կապատտես, դու սիգարովդ կզբաղվես։ Եվ հիշենք, մեծահարուստները միշտ պատվիրում են կամ սուրճ, կամ հանքային ջուր։ Մեզ սուրճ բերեք։ Կամ էլ հանքային ջուր։ Oh,
Ֆիլմը նայեցինք, շատ-շատ լավն էր։ Հիմա էլ եկել ենք Նադերեժնի թեյ խմելու։ Հետո Հակոբ իր աշխատանքին, ես էլ տոն։ Հրաշալի ֆիլմ էր։ Շատերը ինձ գրեցին, որ չեն հավանել, շատ իզու, շատ ընտիր հումորը տեղը մեր օրերի հավեսին կինո էր։ Ինձ մոտ բարի լույս է, բայց իմ կարծիքով շատերի մոտ արդեն օր է սկսվում, չնայած որ բավականին բաներ արդեն հասցրել եմ անել, ժամը 11-ն է, ուրեմն նոր տարվա մինչև նոր տարվա սկսվել է 27-28 օրերից, ես առավոտները շատ ուշ եմ արթնանում, 11-ին, հիմա 11-անց կես, հիմա պետք է խնամ քանեմ, հենց նոր եմ դուշից դուրս եկել, որոշեցի միասին անենք այս վլոգում, ոնց որ թե մի քիչ հատվում, սենց իմ մինուսների մասին պատմեցի, երևի վերջն էլ էլի սենց պատմեմ, փակեմ ու սկսենք միասին հաղթահարել այդ վատ վիճակները իմ մոտ, չի գիտեմ թե հոգնածությունից այս նոր տարվա, չնայած որ ասում տենց ես իմ ինչեր եմ արել, շատ եմ հոգնել, չէ, բայց մեկը այն մի փոքր փոփոխությունը քո կյանքի, հա, ազդում է քո այն մշտական ռեժիմին։ Ուզում եմ հիմա տոներից սկսեմ, Secret Key Warthof Toner-ը, այդ ինչքան քիչ է մնացել, նորը վերցրել եմ արդեն, սպասում սա վերջանա, որ նա բացեմ, ձերքերով եմ դնելու, կափարիչներ արդեն կոտրվել այնքան վաղուց ունեմ իրան ու շատ երկար գնաց։ Դակ, նախ սկսեմ նրանից, որ ես իմ սենյակում եմ, երևի արդեն երևաց, շատ վաղուց այստեղից չէին նկարվել, չնայած որ մի ժամանակ մենակ այստեղից էին նկարվում, այսպիսի ծածկոց եմ գցել, բայց եթե հիշում եք, նույն մահճակալի գույն ծածկոց ունեմ, շատ հարմար է, որովհետև այստեղ արդեն հեռուստացույց ենք դրել և լինում է, որ ցերեկը, երբ որ գործերը անվերջացնում եմ, ինչ-որ մի հետաքրքիր բան եք դնում այստեղ, նայում սուրճով բան, կամ երեկոյան, երբ որ Հակոբ արդեն գալիս է, այստեղ ենք էլի անցկացնում մեր երեկոյան հանգիստը, շատ սովորել ենք, առաջ մենակ քնելուց էինք մտնում ես սենյակ, բայց այն որ հեռուստացույցը ամեն ինչ ասեց, առայժմ նորը չենք գնել, մեր հյուրասենյակի հեռուստացույցն ենք բերել այստեղ, շատ թեթև էր ու հարմար, հիմա պլանների մեջ կա, որ պետք է այնտեղի համար նոր հեռուստացույց գնենք, չնասած վաղուց էինք որոշել ու չգիտենք սա ինչ անենք, հետո հասկացանք, որ շատ լավ տեղ է իր համար այստեղ։ Հիմա ուզում եմ ավելի սիրուն ծածկոց գտնեմ, նախ չափսերով մեծ, որտեվ սա այդքան էլ չափսերով մեծ չի, մուզածով գեղեցիկ չի նստում, գույնն էլ, ոնց տեսնեք, մահճակալի հետ այդքան էլ չի սազում, մահճակալը իդեպ ձեզ ցույց էի տվել, որ գնել ենք, բայց հենց հավաքած սենյակում ցույց չէի տվել։ Հիմա հաջորդը դնեմ հիալուրոնաթթվով Easing Trees, այսպիսի տոներ, քիչ էլի մնացել, և ասեմ, որ ճիշտ է, հոգնել է իրանից, մեծ էր, բայց մի քանի ժամանակ, երբ որ ես հրաժարվում եմ այս տոներից, ես իրականում զգում եմ, որ իմ մաշկը իրանով ավելի լավն է, քան առանց իրա, դրա համար անվանան ձեռք եմ վերելու, բայց էլ այս մեծը չեմ վերցնի, սա 400 միլ է, իսկ փոքրը կա 200 միլ, անպայման վերցնում եմ, շատ է դուրս գալիս ու ոնց որ գիտեք չէ, ոչ թե տոներ լինի, այլ հենց ինքը հիալուրոնաթթուն լինի, էլի ձեռքերով եմ դնելու։ Հիմա ուզում եմ մի քանի բանից էլի բողոքվեմ, բայց այտենց բողոք չի էլի, իմ պահով եղունգներս աղջիկների, արդեն են որ չգիտեմ, իմ մշտական խնդիրն ա դարձել, առողջ են, բայց սենց մի հատ բան եմ արդեն հասկացել, ուրեմն, բայց ցավոք երկար տանջանքներից հետո հասկացա ես էդ, 2022 թվականն ենք արդեն, ես 2018 թվականի հոկտեմբերից տառապում եմ ալերգիայով,
Այդ մասին շատերը գիտեն, ովքեր որ ինձ վաղուց են հետևում, ես արդեն պատմել եմ, որ դաժան ալերգիա է, ոչ թե սովորական դա քորը կամ ցենց ինչ որ ցանի նման ամբողջ մարմնով միանգամից սկսվում, ու ասեմ 2018 թվականից անտիկիստամինների վրա եմ, ու մենակ զոդակն օգնում, ոչ մի դեղ էձև չի պահում, գոնե սա 2 մաքսիմ 3 օր պահում է, եթե շատ երկար ժամանակ էի խմում, ասենք համարյա մի տարի երբ որ խմեցի, զգացի, որ 4-5 օր է անգամ պահում, բայց եթե սկսվում է, ես կարող եմ ընկնել շատ վատ վիճակում, անգամ այն ցնցումների մեջ, որ այսպես չեմ դիմանում ու վազում եմ այդ դեղը խմելու։ Ուրեմն մարմնի ինչ որ մի մասում սկսում է ասենց կարմրել, ոնց որ կատուն ճանկրած լինի, երկար պալոսկաների նման, ոչ թե մանր ցանակցում, հետո ուռում է այդ ճանկրած մասը ու տակից ոնց որ իմ արյուն է էֆի, ու ոչ թե սովորական քորը, այլ ուժեղ մրմրոցով քորը, այսինքն եթե ես այդ պահին ուզնամ իրան քորը, նենց չի որ հանգստացնելու է, հա, այդ մրմրոցը սպանում է։ Ու ես տենց ամեն անգամ մտածում էի, կարողա որ տեղափոխվեցի ես քաղաք, ես քաղաքի օդը, ջուրը, դու մտածում եմ հնարավորը, որ ես շատ տարբեր կոսմետիկա եմ օգտագործում, փորձարկում, կամ տարբեր խնամքի պրոդուկտներ, կարողա դրանից լինի, հնարավոր ամեն ինչ հնարավոր է, վրցիններից լինի, չնայած որ իմ վրցիններ իմ անձնական օգտագործման շատ լավն են, եւ ես շատ վրցիններ չեմ օգտագործում, երբ որ ինքս եմ, ահա իմ ամենօրյա օգտագործման համար, բայց դե վիդեոներ եմ նկարում, լիքը վրցիններ օգտագործում եմ այդ դեպքում, ոչ թե ամենօրյա, եւ մտածում եմ հնարավոր է նաեւ վրցիններից լինի, այո, կարող է լինել, ամենայն լավ որակի վրցինից էլ կարող է մարդ ունենալ ալերգիա։ Այս ալերգիայի ժամանակ իմ վրա ազդում է ամեն ինչ, անկամ այն սովորական նիրվայնանալը, հա, որ ինչ որ սենց էմոցիոնալ բանը, կարա այդ պահին իմ մոտ սկսվի, այսինքն այդ վիճակը օրգանիզմի մեջ է, ու ամեն գրգռող բան կարա ազդի քո վրա։ Դե արի իմացի ինչից է։ Վերջը, անընդհատ տնեցիք ասում էին, գնա ալերգիայի բժշկի մոտ, գնա, վերջը ես ինձ հավաքեցի, ճիշտ ասած 2 բժշկի մոտ եղա, այն որ սենց սկսեցի մարմնիս վրա ասած քորել, քերծել բան, վայ սա սովորական կրապիվնից է, գնա այստեղը խմի, կանցնի, գնում եմ այդտեղը խմում եմ, ոչ մի բան չի անցնում, այդ 2018-ի այդ ընթացքներն էր, 19, հետո 20, վերջը 21, այս ամառ ես ուրեմն գնացի բժշկին, շատ լավ բժիշկ գտա, եւ Արիան բժիշկա, իմ արյունը ստուգեց, միշտ իրան մոտ եմ հիմա ես, ոնց ասեմ, գնում, իհարկե ոչ ամեն օր, իմ արյան խնդիր չունեմ, ինչի ինձ զարմացրեց, ես գիտեի, թե ունեմ, բայց չունեմ, որովհետեւ անդադ արյուն ջրիկացնող եմ խմում, ասենց պերիոդիչսկի, վերջը խնամքս մնաց, լավ էր, չէ՞։ Եկեք լավ մի հատ էլ հիալուրոնատ թու դնեմ, Էլիզավետայի 100%-անոց էլի քիչ ա մնացել, ու երևի թե էլի իրան կվերցնեմ, չնայած որ խոզուկը ավելի է ինձ դուր գալիս, բայց ավի գտնյա, որովհետև մեծ է, ու մի անգամ վերցնում ես, մեկ էլ մոռանում ես, երբ պետքա վերցնես, 2 կաթիլ մոռացա նաև ասեմ, որ մամայից տուն մաքրելուց վերջացրեցինք, ու այնտեղ բաներ ամնացել, որ իրանք պետք արդեն դասավորեն, ճիշտ է, ես բլոգում այդ բոլոր 3 օրերը չեկիսվեցի, բայց 3 օր գնացի եւ բավականին դժվար գործեր հասցրեցի օգնել, ինչի համար շատ ուրախ եմ։ Ման այդ Արիան բժշկի մոտ, բայց ես գնացի այս, եթե չեմ սխալվում, մայիսին։ Մայիսին եմ գնացել, բայց էլ ինձ հետևողները կհիշեն, որ մարտ ամսվանից ես հայտնաբերեցի, որ իմ գեղունքների մոտ խնդիր կա, անիխալիզիս է կոչվում այդ խնդիրը, այսինքն քո գեղունքը, պլաստինան, հա, առանձնանում է մսից, տակը դատարկվում է, տենց խնդիր ես ընդհանրապես կյանքում չեմ ունեցել, 17 տարեկանից հաճախում եմ մատնահարդարի մոտ, ունեցել եմ այն ժամանակ լիցք, երբ որ արդեն դպրոցը ավարտել էի եւ ուսանող էի, ընթացքում փոխել եմ երևի մի 3-4 մասնագետ, որովհետեւ
Այսենց էր դուրս գալիս, ուրեմն Պետերբուրգում դպրոցը ավարտեցին Լեյանում սկզբում, հետո գնացի Երևան։ Երևանում արեցի, բայց Երևանում խնդիրը չէի կարող անգտնել նորմալ մաստեր այդ ժամանակ։ Հետո էլի տեղափոխվեցի Պետերբուրգ, ուրիշի մոտ սկսեցի անել մշտական, հետո ամուսնացա Ուկրաինա, այնտեղ սկսեցի անել էլի մշտական մի քանի տարի։ Մի խոսքով, հետո 2014 թվականին, երբ որ ստեղ արդեն լավ ակտուալ էր Գելլակը, վերջ ես հրաժարվեցի այդ լիցք տեսակից և անցա Գելլակին, ու շատ նորմալ էր, Պետերբուրգում էին միջալոց այդ ժամանակ արդեն, շատ նորմալ էր, մինչև մի խոսքով ես հիմա, որը ես արդեն հասկացա, որ այդ իմ ալերգիան Գելլակից է։ Պատկերացնում եք, 2018 թվականից ես տանջվում եմ ու ես չեմ հասկացել, որ այդ Գելլակիցը, ու ես զարմանում եմ ինչև հիմա այն բոլոր մասնակիցներից, ովքեր պնդում են, որ Գելլակից չի կարող լինել ալերգիա։ Կարող է լինել, ես ինքս նստած եմ ձեր առջև, բժիշկների օգնությամբ իհարկե, հասկացանք, որ դրանից է։ Հիմա ասեմ ոնց։ Ուրեմն, երբ որ ես մարտին արդեն այդ անիխալիզիս կոչվածը հայտնաբերեցի, գնացի ելունդերս, Գելլակը հեռացրեցի, իմ ելունդերը մինչև վերջ այդ դատարկ մասը կտրեցին, որովհետև ինձ բացատրեցին, որ եթե այդպես թողվի, ինքը մեկը չի անցնելու, անընդհատ տենց մնալու է, իսկ երբ որ կտրում ես այդ դատարկ մասը, ելունդը նորմալ աճում է և փակվում է, այդպես էլ եղավ, չնայած շատ տանջվեցի, բայց դիմացա։ Բուժում էի ելունքներս մանարդայի յուղով, ինչ էլի շատերն են հարցնում, մանարդայի յուղ, այդ մասին խոսել եմ շատ վլոգներում, երկարեց, ու դրանից հետո երկարեց մարտից մինչև մայիս, ու ես հիմա հիշում եմ, որ այդ ընթացքում ես ալերգիա չեմ ունեցել, բայց չեմ էլի գլխի ընկել, որ դրանից է, դե որտեղ երկու ամիս էր ընդմիջումը, այսինքն մայիսին գնացի նորից արեցի։ Նորմալ արդեն լով պնդոցել էր անգամին ելունդները, առանց այդ պակրիցի կսելու երկար են, կպնում էիք ոնց որ թայտ։ Ինչ է իմ մոտ ընդհանրապես ամբողջ կյանքում չի եղել նման բան, որ իմ ելունդները դրանից ամուր լինի։ Հետո գնացի նորից նույն իմ մասնագետի մոտ, գիտեք իրան, ես ոչ մի բան չունեմ ընդհանրապես մասնագետի դեմ, որտեղ ասեմ, սա էլ ինդիվիդուալ, այդ նույն մասնագետը անում է շատ մարդկանց և իրանց նորմալ է։ Մի որոշ ժամանակ այդ անիխալիզիսից առաջ ես անընդհատ իրան ասում եմ, որ իմ ելունքները վառում է լամպը, երբ որ բազան կսում, այսինքն առաջին էտապ, երբ որ ես դնում եմ լամպայի մեջ, ես մեռնում եմ վառվելուց, հանում եմ թեքում, այսպես պահում եմ, որ մի քիչ հանգստանա ելունքներս, որտեղ պաժար չէ դիմանում, ու ասում է, որ ես լավ չի էլ, ես ինձ որ վարվեց, ոնց որ ես գիտեմ, ես այդ ելունդներս ընկնելու վրայից ես, ու ինքը ասում էր, ոչինչ, այդ նորմալ է, բայց այդ նորմալ չի ախր, իրոք այդ նորմալ չի, ես չգիտեմ, չի շատերի մոտ, այսինքն բոլորի չես խալասեցի, այդ վարվել է նորմալ, այդ նորմալ չի, ինչի պետք է գնաս մասնագետի մոտ ու տանջվես, տենց պաժառ ընկնես։ Դուրս եկավ, որ փաստորեն այդ վարվել է, ինձ հասեց անիխալիզիսի, այդ տակերը դատարկվել ունես, ինքն վարվել է, ելունդը առանձնացել է քո մսից, այդպես եմ բացատրում հայերեն, չգիտեմ ոնց ուրիշ ձեր, ու մայիսին բուժված արդեն նորից գնում եմ իրա մոտ, էլի գլխի չընկնելով, որ հնարավորը դրանից է, չգիտեմ, ես ճիշտ ասած մտածում եմ հնարավորը, որ առանց ձեռնոցների եմ գործանում, այդ հեղուկներից աշնաց, ես շատ հեղուկներ չեմ օգտագործում, այն շատ վրեդնի հեղուկների ընթացքում դնում եմ, այդ յուղ հեռացնող բան, դրանք շատ ահավոր են, անգամ մաշկդ կարող են ճղել, ես ձեռնոցներով եմ, դե համան լվանալ բան, դրանք պարզ առանց ձեռնոցում չեմ կարողանում, մայիսին արեցի, մայիս, հետո հունիս, նորմալ է, հուլիսին գնում եմ, որ էլի անեմ, կակրաս մամայիս հետ է, հանում է ու տեսնում է, որ 4 թե 5 ելունդների տակը էլի դատարկվել է, ու սենց ուժսի մեջ է ինքը, ես էլ իրա հետ, դե ես զգացել է արդեն, երբ որ իրան նայում եք ելունդները սենց տակից, արդեն հասկանում եք, որ դատարկ է, հետո սենց մի քիչ ոնց որ ելունդը շարժվի, ցավա, ու գիտես սենց այս ամսիցը տարմատից փոխվելու է բան, ես մի անգամից ասեցի, որ հանի, չեմ ուզում
հանեց, կարճացրեց, բայց չկտրեցինք այդ դատարկ մասերը առաջին անգամ վաննան, որտև այդ կարգի ուժս չէր ոնց որ առաջին անգամ մարդ ամսին, հա։ Ու ասեմ, որ ոտքերիս եղունները եւս նույն վիճակում էր, երբ որ ես հանեցի էլի տեսա ուժս վիճակա, բայց ոտքերի եղունները այդքան շատ չէի հասցրել գելլականել, ոնց որ օրինակ ձեռքերինը, դրա համար չէր հասցրել շատ վարի գնար, ես հանեցի ու տեսա էլի այդ վիճակնա, սկսեցի ինքս խնամել, էլի այդ մանարդայի յուղը քսել, հիմա շատ լավ վիճակում եմ, բայց հարց այն է, որ ես ոչ մի ուրիշ մատնարդարի մոտ չէի գնացել, նա մանավան ոտքերի դեպքում, հա, եթե ձեռքերի դեպքում մեկ անգամ հասցրել էի ձմռանը գնալ, մինչև մարտ ամիսը, որովհետև իմ մասնագետը հիվանդ էր կովիդով և չկարողացավ այդ ամիս ինքը աներ, ասեցի ոչինչ, արի ես գնամ ուրիշի մոտ, ու տենց այդ խեղճի վրա է ես կասկածում, մտածում է միգուցե իրանից ա, բայց ոչ, դուրս եկա, որ հենց իմ մասնագետի բազայից ա, լամպի մեջ վառվելուց ա։ Մի խոսքով, հուլիս ամսին հանեցի, բուժեցի էլի ոտքերս էլ, ձեռքերս էլ, և չգնացի մինչև հոկտեմբեր, ոչ մի բան չարեցի։ Հոկտեմբեր ամսին որոշեցի գնամ ուրիշի մոտ, լավ մասնագետի դեպ, լավ մասնագետա, գտա հենց իմ տանը մոտ, գնացի իրա մոտ, բացատրեցի իմ խնդիրը, որ սենց խնդիր եմ ունեցել, որ իմ ուրեմն եղունկները անիխալիսից ա եղել, առանձնացել ա, տակը դատարկվել ա, դե ասեցեք նորմալ ա, դա լինում ա բազայից, միջալոց նորմալ, մեկը ինձ բացատրեց, որ դա բազայից ա, դա կոչվում ա աժոգ նակտիվոյ պլաստինի, այսինքն վառել ա իմ եղունկի պլաստինան, հայերեն պլաստինան չգիտեմ, ինքը ինձ անում ա, դնում ա, ոչ մի հատ չի վառվում, ենք հանվոր սեն սովորական տաքացնում ա, ասկում ես է տաքությունը, բայց վառվել չկա, հետո ինչ-որ պոլի գելի բարակ շերտ դրեց էլի եղուներիս վրա, և շատ լավ էր, շատ լավ, իրա մոտ միակ խնդիրը էն էր, որ կուտիկուլազ մաքրելուց ապեսինի պետ փայտիկներով, ահա որ շատ էր սենց տանում բերում իմ կուտիկուլայի մոտ, այդ ցավից ես մեռնում էի, ու իրան էլ ասեցի, որ իմ համար սենց ահա որ տհաճ է այդ պրոցեսը, երբ որ տանում բերում ու սենց ոնց որ միսս պոկվի, հետո ասեմ բավական երկար ժամանակ ցավում էր այդ մասը, մեկ էլ տոպը, որ 3-4 օր հետո արդեն խամրում էր, իր փայլը չկար, բայց ասեմ, որ շատ ադեկվատ մասնագետ է ու սիրում է, որ իրան ասում ես իր սխալները, որ ինքը դա ուղի, այդ շատ լավ է։ Հոկտեմբերին արեցի, ոչ մի ալերգիա չունեի, այն երկու ամիսն էլ, հա, օգոստոս ամսվանից ես չգիտեմ ալերգիան ինչ բանա, ու ես սենց մտածում եմ, ոյ, ես ինչ լավ ա, տենց ես ինչ եղավ, որ սենց անցավ իմ ալերգիան, ու չեմ հասկացել, որ գելլակից ա, երկու ամիս չեմ արել իմ մասնագետի մոտ, երրորդ ամիսը գնացել եմ, երկու չէ, երեք ամիս չեմ արել իմ մասնագետի մոտ, ընդհանրապես չեմ արել, չորրորդ ամիսը օկտեմբերին գնացել եմ այդ նոր մասնագետի մոտ, հետո նոյեմբերը մենք կովիդով հիվանդացանք, պարկեցի, նոյեմբերի կեսին գնացի արեցի էլի նույն այդ մասնագետի մոտ, հոկտեմբերի մասնագետի մոտ, հետո դեկտեմբերին, հիմա կասեք բախի գնացի նորից իրա մոտ, ես իսկապես մինչև վերջ ուզեցել եմ հավատամ, որ իրանից չի, դեկտեմբերին նորից գնացել եմ կեսերին, 15-ին, կարմիր գեղեցիկ լաք էի արել, բոլորին նուվեր եկել, այսինքն բոլորի չէ, շատերի, բոլորի տեղը չեմ կարող խոսել, որտեղ աղջիկներ, իրականում ինքը շատ լավ անում, ասեմ բոլորից լավ անում, իրա մոտ չկա այդ ապելսինի փայտերով այդ սենց տանելը, ցավացնելը, իրա տոպը շատ լավն է, բայց փաստորեն իմ մոտ ալերգիա է սկսվում, արեցի եկատուն ու մի շաբաթից նորից սկսվեց, հետո զանգեցի բժշկիս ու բժշկս ասեց, որ այո, հնարավոր է, որ կելլակից լինի, որտեվ ես ունեմ այդ խնդրով պացիենտներ, հետո ինձ ուղարկեց սենց մի հատ երկար սպիսակ, որ այդ նյութերի մեջ նայեմ այս բաղադրությունները, եթե սրանք կան, ուրեմն դրանից է ալերգիան,
ես որ մի մասնագետին պիտի գնամ, ասեմ մի հատ այդ նյութերը տուր, ես նայեմ բաղադրությունը։ Աղջիկներ, բայց առանց եղունկների էլ ես շատ վատ, չգիտեմ, ես ինձ վատ եմ զգում, ես ինձ լավ չեմ զգում, խնամված չեմ զգում, նամանավանդ կադրում, այդքան բաներ նկարելուց, հա, ճիշտ է, գեղեցիկ է, կոկիկ է, երբ որ կարճ են եղունկները, բայց եկեք համաձայնենք, որ երբ որ գույնով են, երբ որ կա ձև, մի թեթև երկարություն, ավելի գեղեցիկ է, քան երբ որ ընդհանրապես կարճ է, չնայած որ այդ մի քանի ամիսը ես ընդմիջում էի տվել, կարճ էի անում, ես ինքս ինձ մանիկյուր անում, այսինքն մաքրում էի, գեղեցիկ խարտում էի եւ թափանցիկ լաք էի քսում, որ խնամված տեսք ունենար եղունգներս, ես մոռացա արդեն, որ պետք է այն խնամքը շարունակեմ Farmstay-ի Centelayov այս ռոլիկներով աչքերիս շիճուկն եմ քսում, շատ-շատ եմ համանում, այն որ իր այդ էֆեկտը ակնհայտ է, շատ լավն է, շարժվող կոպին չեմ քսում, ինչպես տեսնում եք, մեզ մոտ այսօր գիտեք ինչ եղանակ է, 10 ձև փոխվող եղանակ է, մեկ արևա, մեկ էլ տեսնում եք մռայլ, արդեն արևը դուրս եկա, հիմա պետք է ես գնամ խանութ, եղուկ գտնեմ ու բերեմ հանեմ եղուկները, ինչ անեմ, խոնավեցում եմ լորյալի ակվաֆլուիդով, ես վերցրել եմ, սա չոր եւ սկայն մաշկին է, ձմրան է, ինձ սա ավելի լավ է գնում, իսկ գարունը ամառը վերցնում եմ նորմալ դեպի յուղոտ մաշկինը, հուսով եմ, որ ես ձեզ օգտակար եղամ, եթե ինչ-որ հարցեր կլինեն, խնդրեմ, կարող եք գրել, եղունգների խնդիր, եթե կա անպայման լուծեք, մի թողեք, որ դեռ շատ շատերն էին գրել, ինչ ուղա, ինչ ուղայի մոտ էլ կա այդ խնդրի, ու շատերը էլի գրել են, որ կել լակից է, հարգելի սիրելի մասնագետներ, պրիզնատեք եք, որ կել լակից կարող ալինել նման խնդիրներ, պետք չի ասել, որ դա հնարավոր չի, դա հնարավոր է, հիմա ոնց որ ես ասեմ, որ չէ, գիտեք, այս ինչ խնամքից չի կարող լինել այսպիսի խնդիր, կամ տոնային կրեմից, կամ այս տուշից, այս վերաներկերից չի կարող լինել նման խնդիր, կարող է լինել, ոնց, հազար խնդիր կարող է լինել, մենք մեղավոր չենք մասնագետներս, որ արտադրող կարող է ինչ-որ պրոմոխ տալ, կամ գիտեք, այդ այնքան ինդիվիդուալ բան է, որ կարող է պրոդուկտը լինել շատ լավը, բայց հազարից մի հոգումոտ դա խնդիր առաջացնի, մենք ոչ մեկս դրանից ապահովագրված չենք, ուղղակի կարևորը նաև, որ ժամանակին զգանք այդ խնդիրը եւ դեմ նառնենք, հիմա ես պետք է հանեմ ու սպասեմ, տեսնեմ երբ է նորից վերջանում, հա, այս ալերգիան, ընթացքում ձեզ կասեմ հանելուց հետո երբ վանից սկսեց էլ չլինել, որտեղ չեմ կարծում, որ դա մի օր հետո էլ չի լինելու, վերջ, ես ձեզ շատ սիրում եմ, կհաղթահարեմ ես ամեն ինչը ձեր օգնությամբ եւ մենք էլի կհանդիպենք, եթե հավանեցիք իմ վլոգը, լայքեր տրեք, մասնակցեք մեկնաբանություններում, ես ձեզ շատ սիրում եմ ու լիքը շնորհակալ եմ ձեր ակտիվության, մեկ ակտիվության համար, վերջ, այսօր այսքանը, սպասեք նոր վլոգների, պակա-պակա.